Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորված ծրագիրն է, Ալմա Աթայի հռչակագիրը իրավական ուշչուն է, Արմենակ Աբրահամյան, հայրի դեմ իրականացված սեղասպանության ժամանակագրություն, դերասան Ջո Մանգանյելոն պատմալա 1915 թվականի իրադարձությունեն վերապրած նախնիների ու հայկական արմատների մասին, Բաքուն շարունակում է կրկնօրինակելը, հայրի դեմ իրագործած սեղասպանությունը իրականացրած Թուրքիա մասնակցելու է Գազայի ցեղասպանության գործին, Համիդյան Վարչախումբը ցեղասպանության ժխտման հիմնական թեզերի հիմնադիր, Իներո դարին թվագրվող տարաների խումբը Միջնադարյան Հայաստան ալքիմիայի զարգացման ապացույց։ Արեմության Հայաստան ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը հարցազրույց հատվա Western Armenia TV-ի թղթակցին։ Հարցազրույցին վաղտը Արմենակ Աբրահամյանը խոսալա արցախցիների իրավունքների, բնիկության ու Արեմության Հայաստանը մարտահրավերների մասին։ Արմենակ Աբրահամյանը Իրան գործունեության մասին խոսելիս նշալավեր Իրան հիմնական խնդիրն է համարում ամեն ձևի բնիկ հայ ազգի իրավունքներն պաշտպանելը։ Հարցին թահին չա նշանակում բնիկինելը, Արմենակ Աբրահամյանը ասալավեր հիմնական ոլորտներ մարդու իրավունքներն են, ներառյալ Արեմության Հայաստանում հայրի դեմ իրականացրած ցեղասպանության հարցը, ինչպես նաև բնիկ հայ ազգի մշակույթի լեզվի ու մտավոր սեփականության պաշտպանության արդյունավետ հարցը։ Խոսելով Ալմա Աթայի հռչակագրից Արեմության Հայաստանը ազգային խորհրդի նախագահը մեհետելա ընդգծալ վեր ԱՊՀ ստեղծման վերաբերյալ փաստաթղթերը, ներառյալ 1991 թվականի դեկտեմբերի 21-ի Ալմա Աթայի հռչակագիրը միջազգային իրավունքի տեսանկյունից գայլ չինչ որ ձևի դիտվին որպես համաձայնության առ այն, որ որոշ տարածքներ ադրբեջանական են։ Հարցազրույցը առկա է Western Armenia TV-ի YouTube-յան էջում։ 1918 թվականի մարտի 3-ին Ռուսաստանը թայզաստեղծված բոլշևիկյան կառավարությունը Բրեստ-Լիտովսկում դաշին քանկնքալ հակաանտանտյան պետությունների Գերմանիայի, Ավստրո-Հունգարիայի, Բուլղարիայի ու Թուրքիայի նհետ վերով փաստերեն ինքնդուսյայակալ անտանտից ու մերձեցվալա Ուրանախկին հակառակորդների նհետ։ Կնքելով այս պայմանագիրը կողմերը համաձայնությանն եկալ այն հարցի շուրջ, որ Սորասետը Ուրանց միջև դադարեցումը պատերազմական գործողություն են ու Ռուսաստանը ապահովումա Ուրան զորքի ընդյուսպերումը Արեմության Հայաստանը, մասնավորապես Կարսա, Արդահանա ու Բաթումա մարզերը։ Այս պայմանագիրը 1917 թվականի նոյեմբերի 8-ին բոլշևիկների կողմից ընդունված խաղաղության մասին դեկրետի դրամաբանական շարունակականությունն է։ Բրեստ-Լիտովսկի պայմանագիրը վերի կողմ չհանդիսանում Արեմության Հայաստանը հայերը ծանր վիճակի մեջ հայտարարել Կովկասյան ճակատի շրջաններում ապրող հայ ազգաբնակչությանը։ Դա փաստորեն օզարա շրջանցը 1917 թվականի դեկտեմբերի 29-ին բոլշևիկներին ընդունած Արեմության Հայաստանի հողերի ազատ ինքնորոշման իրավունքի պաշտպանության մասին որոշումը ու փոխարենը ընդունալ նույն այդ հողերը Թուրքիային վերադարձնելի մասին վճիռ։ Ամիսն է ան սեպտեմբերի 20-ին Ռուսաստանը կառավարությունը Արգոս նախարար Չիչերինի ստորագրած նոտայով Չեղյալը հայտարարել ըստ Բրեստ-Լիտովսկի պայմանագրի Թուրքիայի Կովկասյան տարածքների զիջումը։ Եվ այնուամենայնիվ Բրեստյան թեկուզև ժամանակավոր բնույթ կրող պայմանագրով անհնար է դառնալ նորաստաց Կովկասյան Հայկական Հանրապետությանը Արեմության Հայաստանը այն տարածքների վերադարձը, շտեղ դրանից մի քանի ամիս առաջ ռուսական բանակն այլ կաղնած ու վերկրեին Ռուսաստան ակոմից կնքված Թուրք-Հայաստանի մասին դեկրետով Արեմության Հայաստանը Հանրապետության հաստատման պահին տրամած մասը կրեին տրնային։ Բրեստյան հաշտությունը լավ հնարավորություն է ստեղծել նվաճողական նկատմամբ ունեցող թուրքական կողմին հետի։ Օգտվելով ստեղծված իրավիճակից ու խախտելով 1917 թվականի դեկտեմբերի 5-ին կնքած Երզնկայի զինադադարը, թուրքական բանակը հարձակվալա ու շնորհիվ գերակշռող ուժերի ու իր հետագրավալա Երզնկան Կարինը, Սարիղամիշը, Կարսը, իսկ մայիսի 15-ին նաև Ալեքսանդրապոլը։ Արևելյան Հայաստանի Իրան կախվալա ինելու կամ չինելու հարցը։ Դերասան Ջո Մանգանյելոն ամերիկյան KTLA-ի 5 հեռուստալիքի եթերում հայկական պատմության ամիս նախագծի շրջանակում պատմալա հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը վերապրած նախնիների Ուրան արմատների մասին ընդգծելա վեր մայրական անգյունը հայա։ Մամաս հայ այլ այլ ու միշտ հայկական ուտելիքներ էլ այլ սրքելիս, վերկուջ իր վխտանց կերալում ու մինչև մհենգել շատ ում սիրում, ասալա դերասանը։ Ըստ Մանգանյելոյի մծնալավ ինքը ծանոթացալա Ուրան արմատներին ու շատ տպավորված այլ այլ այդ ժառանգությամբ։ Դերասանի մծտատը Թավրիզը մազապուրծ այլ այլ հայերի դեմ իրականացված ցեղասպանությունից։ Ես ուզելի սումրել այդ պատմությանը ծանոթանամ, քանի դեռ դրամասին իմացողն են սաղնել այլ ու տայինց հաջողվալա, պատմալա Մանգանյելոն։ Արդյունքում ինքը բացահայտալավ էր 1915 թվականին թորքերը սպանալ մծտատիկի ամուսնուն ու 7 երեխաներին, ի վերջո կինը հայտնվալա ճամփարում։ Ի վերջո Թավրիզն այս իրարփին հայտնվալն ԱՄՆ Մասաչուսեթս նահանգում։ Հիշեցնենք վեր նախորդ տրնեմ Մանգանյելոն հարցազրույցներից մինումը մանրամասն պատմալ նախատատի պատմությունը։ Ես վերապրածների ժառանգում, տա ծանդրա, ասալա դերասանը։ Բաքու մայիսի 1-ին Արեմության Ադրբեջանի հեռուստատեսությունը պեցվա։ Բաքվա օկուպանտ իշխանությունը շարունակում է կրկնօրինակել Արեմության Հայաստանը գաղափարներն պատմությունը։ Համայնքի պատգամավոր Ազիզ Ալիգբերին հայտարարել ավեր իրանք պայքարում բնիկ հողեր ադրբեջանցիների խաղաղ ու անվտանգ վերադարձի ապահովման հետի։ 1918 թվականի մայիսի 27-ին պետություն հարճակված Ադրբեջանը խոսում է բնիկության մասին։ Նշենք, վեր ենթադրյալ բնիկ տարածքը ամենևին գտնվում չի Հայաստանը տարածքում, դա գտնվում է Պարսկաստանում։ Տեղինը ադրբեջանցիներին հիշեցնել է, որ պարսկական ցակմամբ
Ադրբեջան եզրը 1918 թվականին տարման ռուսական կայսրության տրոհման հետևանքով ձևավորված ժողովրդավարական իսլամական պետության պաշտոնական անվանում։ Մինչդեռ Ադրբեջան եզրը բացառապես վերաբերվելիս այլ շահական Իրանի պատմական երկրամասին։ Տրանդարդան էլ Պարսից կառավարությունը բողոքարկումը նոր անկախ երկրի կողմից պատմական Իրանի անբաժան մաս կազմող ադրբեջանական երկրամասի անվան գիրառումը վերը ինքնին ներկայացումը վերջներս տարածքային հավակնություն են այդ երկրամասի նկատմամբ։ Օկուպանտներն սվեր են գյուղոթունանին ու տրանավել պատմություն կերտին։ Թուրքիան վերհայերի դեմ իրականացրել է ցեղասպանությունը ժխտում այդ փաստը որոշալ մասնակցել Գազայի հատվածում տեղ ունեցած ցեղասպանության գործին։ Վերը հարուցվել է արդարադատության միջազգային դատարանում Իսրայելի դեմ հարավային Աֆրիկայի հայցի հիման Երան։ Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը հույս է հայտնել վերետ քայլի շնորհիվ միջազգային դատարանում գործընթացը ինելու է ճիշտ ուղությամբ։ Ըստ թուրքական լրատվամիջոցների Ֆիդանը նշել է, որ դատական գործընթացի միանալի Թուրքիայի ջանքերը տևական ժամանակով է շարունակվում, ինքը իվիլցրել է, որ Անկարան շտով ավարտելու է գործընթացի մասնակցելու իրավական ընթացը կարգերը։ Ֆիդանը նշել է, որ Թուրքիան շարունակելու է համագործակցելը սաղ բարիկամ ու դաշնակից պետությունների հետ, այս հարցում հետագա քայլերի ներառյալ գործընթացի թեզա երկրների միանալի ուղությամբ։ Օկուպանտ Թուրքիան ծոր հիլիների թակավորությունը վերեկավարներին գիշելավետ հիլիների մեջին հրճվում են իրենք հյուրանցավ, կոչնանում այլոց ապրել նման ծոր հայլիների աշխարհում։ Ժխտման մի օրինակ բացահայտվում է 2015 թվականի Իտալիա արտաքին գործերի նախարարությունից Արևելյան Հայաստանը ազգային արխիվին փոխանցված օտարալեզու ու դեռևս ամբողջովին ճուսումնասիրված փաստաթղթերի փաթեթը ընթերցելիս։ Հայաստանը ազգային արխիվը պահվող գրությունների այս փաթեթումը հանդիպում է Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարին ուղված թիվ 114 նամակը, շտեղ բրիտանացի դիվանագետ Ֆրենսիս Քլերֆորդը վերա 1893 թվականից դիվանագիտական ծառայություն ելել հնցած Ռոմում, Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Ջոն Վոդհաուս Քիմբերլին ուղված 1894 թվականի դեկտեմբերի 7-ի գաղտնի մակնշված նամակում նշվում է, որ ըստ բարձր դրանտերությունների առաջարկվող հանձնաժողովը պիտի հետաքննվի թե հայերի դեմ իրագործված բռնությունն այլ հայերից կազմված ավազակախմբերի գործողությունն է։ Ժողտողական քաղաքականության ամենախորամանկ ձևերից մինն էլ կատարված բռնությունների վերաբերյալ հետաքննություն իրականացնելն ու մեղավերներին փնտրելը։ Առաջին հայացքից ամեղու արդարթվածող այս նախաձեռնությունը իրականում ոնե շատ ավելի խորքային ու ապակողմնորոշող նպատակն է։ Հայտնի բռնությունների վերաբերյալ հետաքննությունը իրականացնելու նպատակը Միացյալ Հանձնաժողով կազմելավ ու տրանում գերտերությունների ներկայացուցիչների ներգրավելավ թուրքական իշխանությունն փաստորեն փորձում շեղին օտարների ուշադրությունը։ Անկասկածերությունների ներկայացուցիչների ներգրավելավ ու Հանձնաժողովի ղեկավարների պաշտոնի թուրք իշխանավորի նշանակելավ Սոթան նպատակը հետապնդել հետաքնությունը իրանց հետի նախընտրելի վայրերում ու նպատակը հարմար ձևով իրականացնելը։ Հայաստան ազգային արխիվը պահվող երկու բարձրաստիճան դիվանագետների նամակագրությունը այդպիսի մի նախաձեռնության բացահայտում է։ 9-րդ դարին թվագրվող ալքիմիան վերաբերող տարաների խումբը հայտնաբերվել է Դվինի տարածքում տարբեր տարիների արված պեղումների արդյունքում։ Տանշանց ատան վեր միջնադարյան Հայաստանում ալքիմիայի զարգացումը հնարավորություն է տվել մասնագետներին բյուրեղացնել ու ստանալ քիմիական տարբեր նյութեր։ Միջնադարյան Հայաստան ալքիմիան հնարավորություն է տալիս մասնագետներին բյուրեղացնել, գոլորշիացնել, նստացնել ու ստանալ տարբեր քիմիական նյութեր։ Հնագիտական գործերի արդյունքում հայտնաբերվել է ալքիմիան վերաբերող բազմաթիվ առարկաներ, որոնց մասին նկարագրություն կա միջնադարյան բազմաթիվ ծերակ Միջնադարյան Հայաստան ավելի լայն տարածում ունեցալ ավելի կուճ երչափի անոթներ, շտեղ կիրառության հետի կապված մի քանի մոտեցումներ այլալ։ Բերվինը տրանքնեղ բերաններով անոթների, սրվակների մեջ տարբեր նյութերի լցնելն է։ Երկրորդը արդեն զանազան առարկաներից նյութեր քաշելն է, օրինակ բժշկության մեջին տրանք օգտագործվան երակից արյուն վերցնելի հետի։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն շադրության հետի, պնդկացիք։